Բանաձորի նորաբաց թատրոնում մարդու իրավունքների պաշտպանության թեմայով ներկայացումներ կցուցադրվեն։ Նպատակը հանդիսատեսին կրթելն է, օժանդակել խախտված իրավունքների վերականգնման հարցում։ Թատրոնը ստեղծագործողին հնարավորություն է տալիս վերհանել իրականության մեջ գոյություն ունեցող առատավոր երևույթները, բեմադրություններում ներգրավելով, ներազդել հանդիսատեսի վրա, որի շնորհիվ հանդիսատեսը մեր թատրոնից դուրս կգա ուժեղ կամքով։ Հստակ քերագիտական հաճույքից զատ մարդը պետք է դիտելով հասկանա, թե կոնկրետ որ իրավունքի տեսակն է խախտված, այնուհետև կձևավորվեն քննարկումներ այստեղ։ Թատրոնը պարբերաբար մրցույթներ կհայտարարի լավագույն գաղափարների, նաև ռեժիսորների ու դերասանների ընտրության համար։ Մրցույթներին կարող են մասնակցել ինչպես փորձ ունեցողները, այնպես էլ սկսնակները։ Բանաձորում իհարկե կան թատրոններ, որոնք շատ բարձր որակի ներկայացումներով են հանդես գալիս։ Մենք պարզապես փորձում ենք ոչ ֆորմալ թատրոն ստեղծել, որտեղ բոլորը կարողանան իրենց փորձել։ Մենք պատրաստ ենք բոլոր հետաքրքիր գաղափարներին ֆինանսավորել, ինչպես նաև տրամադրել հոնորարներ։ Պիլոտային ծրագրի առաջին տարում թատրոնը կունենա 5 ներկայացում, յուրաքանչյուրը կներկայացվի առնվազն 3 անգամ։ Եթե ծրագիրը հաջողի, նախատեսում են ընդլայնել խաղացանկը, հյուրախաղեր ունենալ ողջ հանրապետությունով ու կիսվել նորարար փորձով։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բասեղյան, Լուրերի համար։